Ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովը Մերժես Ծառուկյան Դաշենքի կոմպրոմիսային առաջարկը այն վերաբերում էր բուժաշխատողների մասնագիտական գործունեությունը խոչընդոտելու օրինագծին։ Հանրապետական Կարեն Ավակյանն ու Հրայր Թոմասյանը ներկայացրել են օրինագիծ, որով 2-ից 5 տարով կազատազրկվեն այն քաղաքացիները, որոնք կխոչընդոտեն բուժաշխատողների մասնագիտական գործունեությունը։ Առաջին ընթերցման ժամանակ Ծառուկյան Դաշենքը դեմ արտահայտվեց ու դեմ քվեարկեց օրինագծին, որից հետո քննարկում տեղի ունեցավ Արա Բաբուլյանի մասնակցությամբ ու գտնվեց կոմպրոմիսային տարբերակ՝ վերնագրից ու հոդվածից հանել մասնագիտական բառը։ Եթե ինքը բուժաշխատողա, իր բուրերը գործունեությանը խոչընդոտելը, ստացվում է առաջացում է պատասխանատվություն, որը դե գործունեությանը խոչընդոտելը։ Հանրապետական Գևոր Կոստանյանը նկատեց, որ մասնագիտական բառը պետք է մնա օրինագծում, որովհետև մյուս նմանատիպ օրինագծերում նույնպես մասնագիտական բառը գրված է։ Բացի այդ, մասնագիտական բառը հստակեցնում է, թե որ պահին է բուժաշխատողի մասնագիտական գործունեությունը սկսվում։ Երբ որ բուժաշխատողը գնում է աշխատանքի, օրինակ առավոտ զարթեց, գնում է պոլիկլինիկա աշխատանքի, արդյոք ինքը այդ պահին արդեն իրականացնում է մասնագիտական գործունեություն, եւ այդ պահին իր ձեռը մեկը բռնի, ասեցի, ասում ու չես գնում, այդ պահից հանցակազմը սկսեց։ Հրայր Թոմասյանը հանձնաժողովի անդամներին հիշեցրեց օրինագծի նախապատմությունը, որ մասնագիտական բառը քաղաքական կոմպրոմիս է, եւ Ծառուկյան Դաշինքի հետ քննարկումների արդյունքում է այդ առաջարկը ընդունվել։ Պետք է այսպես ասեմ, հա, այն քաղաքական գինն է, որը մենք երբեմն վճարում ենք քաղաքական կոմպրոմիսների հասնելու համար։ Այս ընթացքում Էդմոն Մարուկյանը փորձում էր հասկանալ, թե քաղաքական մեծամասնության ինչին է պետք այս օրինագծի վերաբերյալ կոմպրոմիս։ Ինչի առաջեշտ եղել կոմպրոմիսը։ Կարիքը ո՞րն է կոմպրոմիսը։ Հարաբերս ցանկացած հարցի ձեզանը չի բավարարում։ Ի վերջո, Հրայր Թովմասյանը հարցը դրեց քվեարկության եւ հանձնաժողովի բոլոր անդամները դեմ քվեարկեցին առաջարկին։ Պետաիրավական հանձնաժողովը մերժեց կոմպրոմիսային առաջարկը եւ օրինագծում պահպանվեց մասնագիտական բառը։ Օրինագիծը լիագումար նիստերի օրակարգ կմտնի նախնական տարբերակով։ Զորափարոյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։